բայց այս մեզ հետ է։ Ես շատ հուզված եմ, և ուրախ եմ և հուզված։ Այս եկեղեցու կառուցումը զբաղեցրել է իմ միտքը վերջին 7 տարիների ընթացքում։ 7 տարի շարունակ ես սկսել եմ իմ ամենօրյա շինարար բնապարակ այցելով, ամեն նոր դրված քարով ուրախացել եմ, ամեն նոր խոչընդոտով մտահոգվել։ Եվ վերջապես կարող եմ հասնել հաշվարկել եկեղեցին, ում այն իսկապես պատկանում է, մեր ժողովրդին։ Բարեգործությունն իմ պարտքն է, իմ ժողովրդի իմ պետության և Աստծո առաջ։ Եկեղեցու կառուցումը զուգահեռ ես իրականացրել եմ և իրականացնելու եմ բազմաթիվ այլ ծրագրեր։ Մեր ժողովրդի բարեկեցության համար սա ինձ հպարտություն զգացում է տալիս։ Եթե կարող ես անել լավ գործ, ուրեմն պարտավոր ես այն անել։ Շնորհակալ եմ այն հրաշալի թիմին, որի հետ միասին ավարտին հասցրեցինք այս արտասովոր գեղեցիկ կառույցը։ Շնորհակալություն ճարտարապետին, բոլոր շինարարներին, բանվորներին։ Ես շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր հավատացել են այս գաղափարի իրականացմանը։ Ես շնորհակալ եմ բոլորին այսօր այստեղ ներկա գտնվելու համար։ Թող այս եկեղեցու կառուցումը դառնա բարության, անդրժողականության, ազնվության, փոխադարձ սիրո մի մեծ ազդակ բոլոր հայաստանցիներին արգելում բնակվող հայերի համար։ Սա է լինելու այս եկեղեցու ներսում իմ առաջին խնդրանքը Աստծուն։ Թող Սուրբ Հովհաննեսի այսօրվա օգնությամբ մեր երկրի ներսում և նրա սահմաններին հարատևի խաղաղություն հաստատվի։ Մի նոր լուսավոր փուլ թող սկսվի բոլորի համար։ Ես հավատում եմ, որ փոփոխությունները գալու են մեր ներսից։ Հավատով սիրով և մեծ շնորհակալությամբ ձեզ եմ հանձնում այս նվերը։ Շնորհակալություն։